Բարի երեկո։ Այսօր մենք անդրադառնալու ենք սահմանադրական բարեփոխումներին։ Ավելի ճիշտ, սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ հետազոտության արդյունքներին, որպեսզի պարզ լինի, թե ինչ հետազոտություններ են սրանք եւ ովքեր են անցկացրել, ես ընթերցեմ 1-2 պարբերություն։ 2014 թվականի ապրիլից հասարակական հետազոտությունների առաջատար խումբ հասարակական կազմակերպությունը հանուն ժողովրդավարության Եվրոպական հիմնադրամի աջակցությամբ սկսել է իրականացնել Հայաստանի քաղաքական գործընթացներում քաղաքացիական հասարակության դերի բարձրացում ծրագիրը։ Ծրագիրը բաղկացած է երկու հիմնական բաղադրիչներից՝ սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ ուսումնասիրությունների անցկացում և տեղեկատվության ստացում, բարեփոխումների վերաբերյալ առաջարկների մշակում և ներկայացում և իրազեկում, հանրային միջոցառումների կազմակերպման, զանգվածային լրատվամիջոցներով հեռարձակումների և այլ միջոցներով։ Այսպիսով ուսումնասիրությունների արդյունքները լայնորեն կշրջանառվեն ինչպես մասնագիտական, այնպես էլ հասարակական շրջանակներում սահմանադրական բարեփոխումների թեմայով կիրականացվի շահերի պաշտպանության լայնածավալ քարոզարշավ։ Հիմա համարենք, որ այս թողարկումն էլ այս լայնածավալ քարոզարշավի մեկ փոքրիկ բաղադրիչն է։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի հարցերով փորձագետ Արա Ղազարյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ղազարյան։ Դերևս սկսենք սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտության հարցից։ Ինչ են ասում այս հետազոտության արդյունքները, ինչու է անհրաժեշտ բարեփոխումը, ինչու են անհրաժեշտ սահմանադրական բարեփոխումները և ընդհանրապես անհրաժեշտ են դրանք, թե ոչ, որոնք են նախադրյալները, որոնք առկա են այս բարեփոխումների համար, այդ նախադրյալները օբյեկտիվ են, թե սուբյեկտիվ։ Ինչ է անհրաժեշտ, այդ մասին հայեցակարգում բազմիցս ասվում է, ահազանգ է բարձրացվում, ասենք մարդու իրավունքների բլոկով նշվում է, որ մարդու հիմնական իրավունքները չեն գործում կամ գործում են մասնակի, կամ իշխանությունները շրջանցում են։ Շատ լավ։ Կառավարման համակարգի վերաբերյալ նույնպես ահազանգ է բարձրացվում հայեցակարգում, ասելով, որ մենք դեֆակտո ունենք մեն իշխանություն, երբ որ կառավարությունը, ազգային ժողովը, օրենսդիրը և նախագահականը միատեղվել են մեկ անձի կամ մեկ կուսակցության կամ մեկ կուսակցական գրասենյակի ներսում։ Սրանք են հիմնական, ըստ իս հիմնական կետեն են, որ հայեցակարգով կարծես թե ահազանգ է բարձրացվում, որ լուրջ բարեփոխումների անհրաժեշտություն կա։ Դա հայեցակարգով, իսկ այս հետազոտության արդյունքներն ինչ են ասում։ Հետազոտությունը ուրեմն հարցումների արվել ազգաբնակության շրջանակներում, մոտ 1300 հոգի կարծեմ, այդտեղ սոցիոլոգական ինչ-ինչ մոտեցումներ և փորձագետների։ Ընդհանրապես կարող եմ ասել, 60%-ը հարցվողների գտնում էր, որ անհրաժեշտությունը չկա, իսկ 25%-ը գտնում է, որ անհրաժեշտությունը կա, բայց նկատի ունեցեք, որ դա ստացվել է հանրային իրազեկման կամպանիայի գրեթե բացակայության պայմաններում։ Դա փաստորեն այսօրվա իրավիճակն է, միգուցե կես տարի կամ մեկ տարի հետո, եթե ճիշտ իրազեկում տարում, միգուցե այս թվերը կփոխվեն, բայց այսօր իրավիճակը այդպեսին է։ Շատ լավ, դուք այս անհրաժեշտությունը վկայակոչեցիք հայեցակարգը և հետազոտության արդյունքները, հիմնականում կապելով մարդու իրավունքների հետ, հա՞։ Եվ կառավարման համակարգի։ Եվ կառավարման համակարգի։ Կառավարման համակարգի։ Հիմա մարդու իրավունքների հետ կապված, ի՞նչ եք կարծում, մեր իրավունքները և ազատությունները, սահմանադրական իրավունքները և ազատությունները չեն գործում, որովհետև սահմանադրությունն է թերի, թե մեր վերաբերմունքն է գործող սահմանադրությանը թերի։ Մեր վերաբերմունքն է։ Իմ կարծիքը, թե փորձագետները, որովհետև ես ասեք, եւ մեկը, եւ մյուսը, եթե փորձագետների իմ կարծիքին փոքր տարբերում, բայց առաջերտին փորձագետները ինչ են կարծում, նրանք երկու բանակի են բաժանվել, մի մասը կարծում է, որ լուրջ փոփոխությունների անհրաժեշտություն կա, իսկ մյուս մասը կարծում է, որ այն խնդիրները, որ հայեցակարգը իր առջև դնում է, կարելի է հասնել, կարելի էր հասնել նաև այսօրվա սահմանադրությամբ։ Իսկ իմ սեփական կարծիքը այն է, որ մենք լուրջ ձեռբերումներ ունենք մարդու իրավունքների ոլորտում, որովհետև ես փորձագետ եմ, երկար տարիներ ուսումնասիրում այս խնդիրը։ Ուղղակի գիտեք, կարող է մենք 1 տարի, 2 տարի, 3 տարի, այսպես քայլ առ քայլ ձեռբերումներ ստանանք, վերցնենք, մեկ էլ մի օրում հետ ընկնենք, ասենք միանգամից 50 մարդ տարվի ոստիկանություն այսպես կոչված վարչական բերում կամ վարչական ձերբակալում մտածածին հիմքերով, այսինքն մի քանի տարվա աշխատանքը միանգամից իջի կելնում, որովհետև քաղաքական էլիտան միջամտում է իրերի բնականոն զարգացմանը։ Այսինքն մեր սահմանադրական իրավունքներն ու ազատությունները իրագործելու համար մենք լրացուցիչ
երաշխիքների կենսական անհրաժեշտության կարիքը ունենք, թե չունենք հիմա։ Գիտեք, ամեն օր դա զարգացում է, եթե մենք այդ կոնտեքստով նայենք, հասարակական հարաբերություններում անընդհատ զարգացումներ են գնում, եւ այստեղ պետք է անընդհատ մեկնաբանվի, վերամեկնաբանվի համադրությունը, որպեսզի դոգմա չդառնա, ինչպես ասենք, կրոնական ինչ-ինչ պոստուլատները։ Այդ կոնտեքստով, այո, բարեփոխումները շատ ողջունելի է։ Բայց եթե հարցին նայենք մյուս կոնտեքստ, մյուս տեսանկյունից, ինչպես մտածում փորձագետների մասը եւ այդ նիհիլիստական մոտեցումը ազգաբնակության կողմից, որ նրանք կարծում են, որ ցանկացած լավ գաղափար կարող է իշխանությունների կողմից ուղղակի աղավաղվի։ Այսինքն այն ինչ որ միջև այժմ եղել է։ Հիշենք համանդրական դատանի ապրիլի 2-ին որոշումը, եւ թե ինչ ահասարսուռ մեկնաբանություններ պետական տարբեր պաշտոնատար անձանց կողմից հնչեցին, այն դեպքում որ ՍԴ-ն շատ հստակ կերպով իր ասելիքը ասել էր։ Այսինքն, բայց հետո նույն ՍԴ-ի անդամները մեկ ժամվա տարբերությամբ դա ինչ որ էպիզոդ է, դա ես դա ինչ որ էպիզոդիկ է, դա ինչ որ մի ես էլ չեմ հասկանում այդ իրավիճակը ինչ եղավ, բայց դա ընդհանրապես 2-3 ժամ ինչ որ մի պահ զարգացումներ եղան, բայց հետո օրեր, ամիսներ շարունակ ես տեսնում եմ թե ինչպես է աղավաղում համալական դատանի որոշումը պաշտոնատար անձան շուրթերից, ովքեր միայն պետք է կատարեն այդ որոշումը, ոչ թե մեկնաբանային ի վնաս մարդու իրավունքների, եթե մեկնաբանել, միայն ի օգուտ մարդու իրավունքների։ Ահա նման դեպքեր, քանի որ շատ է եղել, այս նիհիլիստական մոտեցումը կա, եւ դրա համար շատ կարեւոր է ճիշտ եւ ինտենսիվ անընդհատ հանրային իրազեկում արվի։ Հակառակ դեպքում մենք հաջողություն չենք ունենա։ Գուցե պետք չի հաջողություն ունենալ այս առումով։ Բայց ինչո՞ւ մենք չենք կարող ոչինչ չանել։ Այսպես թողենք, որ իր ինքնըստինքյան զարգանա, բայց հանրային վերահսկողությունը, բայց ժողովրդավարական ինքնակարգավորումը, բայց եթե այդ ամեն ինչը հանրային վերահսկողությունը ինքնակարգավորումը եւ մնացյալ ամեն ինչը կա ինչ որ չափով, թող որ ավելի թերի քան թե նախատեսում ենք ունենալ, կա մեր իրականության մեջ։ Տեսեք, մենք ունենք համանadrություն, մենք ունենք համանadrական դատարան, մենք ունենք համանadrական դատարանի ձերբակայակոչած որոշումը, բայց եթե այս ամեն ինչը անտեսվում է, արհամարվում է, ոտնահարվում է, իմ քաղաքացուս երաշխիքը որտեղ է, որ նոր համանadrությամբ, երբ որ այդ ամեն ինչը ավելի լավ ձևակերպված կլինեն, երբ որ ավելի ճշգրիտ ձևակերպումներ կլինեն, այդ ամեն ինչը չի վեր, այսինքն մեր վերաբերմունքը կփոխվի իշխանությունների կամ ասես։ Գիտեք, պետք է պատկերացնել ժողովրդավարությունը, որ ապսեի վրա կմատուցվի։ Դա ձերբերովի է, ժողովրդավարությունը ձերբերովի է։ Դա տեքստ չէ, որը պետք է գրել, դա կալենդար չէ, դա ժամանակացույց չէ, որ գիտեք 10 օրից սկսում ենք այսպես ապրել 20 օրից։ Դա ձերբերովի է, անընդհատ ամեն օր պետք է ձերբերել իշխանություններից ավելի ու ավելի ստանալ մարդու իրավունքներ։ Սա process է։ Եվ եթե մենք ասենք ոչինչ չի փոխվի, իհարկե ոչինչ չի փոխվի։ Այո, մենք ունենք ձերբերումներ, մենք ունենք 1 քայլ առաջ, 2 քայլ ետ, մենք ունենք 2 քայլ առաջ, 1 քայլ ետ։ Օրինակ Էստոնիան ընդամենը 3 տարի է գտնվել մոնիտորինգի տակ Եվրոպայի խորհրդի, որովհետև ընդամենը 1 անգամ իրենք կարողացան ընտրություններ անել, որը Եվրոպա ընդունի։ Իսկ մնացած փոփոխություն իրենք ասեն մենք շատ կենք։ Դուք ուրեմն կայացրեք։ Մենք չենք կարողանում ընտրություններ անել, իվ դրա համար միջև հիմա մենք գտնվում ենք մոնիտորինգի տակ արդեն 12 տարի եւ ցայնել չի երևում։ Թեև մենք անդադար օրենքները փոփոխում ենք։ Բայց լակմուսի թուղթը դա ընտրություններն է։ Ոստի այստեղ փորձագետները միշտ ընտրությունների վրա են կանգառնում, այստեղ երկու մասի է բաժան, փորձագետների մի մասը ասում է, որ վատ ընտրական համակարգի պատճառով ընտրությունների լեգիտիմությունը մենք կորցնում ենք, դրա համար մենք ունենք այսօրվա իրավիճակը, իսկ մի մասն էլ, որոնց կարծիքը ես ընդունում, ասում են, որ ոչ թե վատ ընտրական մեխանիզմներին, այլ իշխանությունների կողմից ընտրական մեխանիզմներին միջամտելու արդյունքում մենք կարող ենք վատ ընտրական օրենսգիրք ունենալ, բայց լավ ընտրություններ անցկացնենք։ Չէ՞ որ այսպես մենք առնվազն մեկ դեպք ունեցել ենք, ընդհանրապես հա գոնե։ Այո, այսինքն այստեղ կարևորը դա վերևից քաղաքական կամքներ իշխանությունների, ներքևից ժողովրդի իրավագիտակցությունն է։ Այս երկուսը պետք է ձեր-ձերքի տված քայլեն։ Դե ասում եք վերևից իր իշխանությունների կամքն է։ Իշխանությունները փորձում են բարեփոխել համանadrությունը, որպեսզի իմ կյանքը ավելի լավանա։ Բայց եթե վստահությունը չկա, եթե մենք պիտի գնանք հանրաքվեի, այդ չգործող կամ վատ գործող կամ իշխանությունների միջամտության արդյունքում վատ գործող ընտրական համակարգի պայմաններում, այսինքն մենք պիտի լավ շենք սարքենք, որի հիմքում այն փճացած ընտրական համակարգն է, չենքի ճակատագիրն ինչ պիտի լինի։ Համակարգը վատը չէ, համակարգը ժամանակին եւ Վենետիկի հանձնաժողովի կողմից է անցել փորձակնություն եւ համատական պրակտիկան նկատի ունեմ։ Պրակտիկան, այո, պրակտիկան միշտ շեղվում է տեսությունից։
Այսքան շեղվ էլ։ Նո, կնայեք իհարկե, այո, եթե քաղաքական կամքը բացակամ է, այդքան կարելի է շեղվել։ Այստեղ նորից եմ ասում, այո, մենք կարող ենք անդադ բարելավել օրենսդրությունը, բայց միջև չլինեն ժողովրդավարական, չլինի ժողովրդական վերահսկողության ակտիվ պրոցեսներ, մենք չենք կարողանա հակակշիռ ստեղծել իշխանությունին։ Իշխանությունը միշտ փորձում են վերարտադրվել։ İşkansınla da hazır koşt kopit mekanaya vur anıtat uzun mevsnel. Evvaste şart kare vur et kaçacakın hasarlısına vur kanı verim vasta azgım. Yev ante sume aynı hangaman ki te karogana ki çurban poxel tevoş. Mek petke et prosesi meç mutneng. Yev petke et prosesi masavur vur te mes hakak şire pet. İşkansın hakak şire. Eskin mezde petk stekcel hakak şire işkansınlayın. Hakarak defa işkansınlar vaki kalanın zorurtin. Ներություն, ես այս ուսումնասիրությանը նայել եմ ոչ ամբողջ այսպես շատ խորությամբ, բայց նայել եմ եւ նաեւ ամփոփումներն եմ նայել, նաեւ առաջարկները։ Ամփոփումների մեջ սևով սպիտակի վրա գրված է. Իշխանությունների համար առաջնահերթությունը վստահության ճգնաժամը հաղթարելու խնդիրն է։ Դա դեկլարացիա է։ Ինչու՞։ Դե որովհետև ես չեմ տեսնում, որ իշխանությունները այսօր, հենց վերա թեկուզ վերցնենք արդեն կես տարիա ոստիկանության կողմից շարունակվող այդ միջամտությունները քաղաքացիների գույքային իրավունքին։ Միթե ոստիկանությունը չգիտի Սամարդության 3-րդ հոդվածի մասին։ Միթե ոստիկանությունը չի կարդալ Սամարկանդ դատանի որոշումները, որտեղ նշվում է, որ մարդը բարձրագույն արժեք է, եւ եթե պետությունը որևէ համակարգ է ուզում կիրառել, օրինակ սոցիալական ապահովության ոլորտում, ապա դա կարող է կիրառել այնքան, միչեւ որ սկսում են մարդ հիմնական։ Միթե չգիտի։ Իհարկե գիտի, բայց կամայականորեն է գործում, որտեղ քաղաքական կամքն է բացակայում։ Որպեսի ոստիկանությունը հետ պայել, որպեսի նա massայական կերպով 10 տարի առաջ կատարված վարչական դուժը չվերանի արխիվի եւ ուղակի ուղարկի հարկադրին, սրա համար պետք չէ նոր համադրություն, պետք է ուղակի օրենքը կարդալ։ Եվ մենք դա բազմիցս ասել ենք, կամ բանկերը վերցնենք։ Բանկերը, կադաստրը, կներեք, հարկադիրը, որպես կանոն ասում եմ, եթե 5000 կամ 10000 դրամ է այդքանի չափով, դու արքելանքի տակ վերցրու գույքը, որտեղ է թոշակառու 4 տարեկան։ Բանկերը ամբողջ հաշվում են վերստ մարկելանքի տակ։ Ինչո՞ւ առանց դատարանի։ Ինչև է, սա այս ամբողջը սկսեց ոստիկանությունից։ Եվ փորձագետները բազմիցս ասացին, որ շատ վտանգավոր է հունվարի 7-ի փոփոխություն օրենքի, երբ որ մենք չունենք վարչական մարմին, վարչարությունը դեռ կայացած չէ մեր պետությունում, շրջանցել դատարաններին վարչարությամբ ուղակի հարկադրին, շատ վտանգավոր, որովհետև կաղավաղվի այդ լավ գաղափարը, գաղափարը լավն էր, դատարանների բեռնաթափ էր, 20,000 գործ կար վարչական դատարան, բայց մեր վարչական մարմինները պատրաստ չի։ Ես այն օրը մի վարչական բողոք եմ գրել, մեծ ատարով գրել եմ վարչական բողոք, դա process է, ցանկացած փաստաբան գիտի, դա process է, հակակշիռներ, զսպումներ պետք է աշխատեն, եւ այդ ին վարչական բողոքը ամիջապես կներեք բռնաբարվել է այդ վարչական մարմնի կողմից, երբ որ ինձ պատասխանում է հետեւյալ կերպ. Ի պատասխան ձեր գրության, ի՞նչ գրություն, դու ինձ process-ից դուրս ես հանում, դա բողոք է արգելիս, դու չպետք է ինձ պատասխանես, դու պետք է 30 օրվա մեջ կամ վարչական ակտ ընդունես, կամ չընդունես։ Այն իրավաբանը, որը խորհուրդ հետևել այդ աշխատակցին նման նամակ գրել, այդ իրավաբանին, այդ պաշտոնատար անձը խորհուրդ է հարցրել, ինչպես անեմ, որ այս վարչական բողոքից ազատվեմ։ Նա խորհուրդ է տվել, գրի ի պատասխան ձեր գրության եւ process-ը կաղավաղվի։ Հիմա առավել եւս, ինչ որ դուք թվարկեցիք, հա, այս ընտրական համակարգի պետական մարմինների կողմից օրենքի նման կիրառության, նման աղավաղումների պարագայում, եթե մենք լավ սահմանադրություն կերեցինք, ավելի լավը, քան այսօր ունենք, ինչ է փոխվելու մեր կյանքում։ Եվ վստահության հարցին վերադառնալով, եթե փոփոխությունները նախաձեռ գալիս են ոչ թե հանրային պահանջարկից, այլ գալիս են վերևից, գալիս են նախագահի նախաձեռնությամբ, եթե փոփոխությունները նախապատրաստող, այդ հայեցակարգը նախապատրաստող հանձնաժողովի անդամները հիմնականում պետական պաշտոնյաներ են եւ հիմնականում կաշկանդված այդ հանգամանքով, եթե ընտրական ինստիտուտների նկատմամբ բացասական վերաբերմում կա կամ հավատի պակաս, սրանով այդ վստահության ճգնաժամը հաղթահարվում է, թե ավելի են խորացնում, եւ այդ մտնոլորտում ստեղծված փաստաթղթի, թող որ լավ փաստաթղթի ճակատագիրը կիրառելության մասով, ի՞նչ պիտի լինի։ Եթե այդ փաստաթղթը ընդունվի, թե կուզ ասենք հայեցակարգային դրույթներով, կարևորը այն չէ, թե փաստաթղթում ինչ է գրված, կարևորը կրկնում եմ, դա որպեսի process-ները ընթանան։ Ենթադրենք, վերցնենք, թե մենք անցնում ենք խորհրդանական կառավարման համակարգի։ Եվ եթե այնտեղ դրվեն ճիշտ մեխանիզմներ, փոքրամասնությունը կարող է երբեմն դառնալ մեծամասնություն։ Փոքրամասնությունը երբեմն կարող լինել ամեն ինչ, եթե մեխանիզմը ճիշտ ընտրվի։ Օրինակ,
մենք կարող ենք որևէ փաստաավակում ստեղծել, որը պետք է հանրային հետ մեծ հետաքրքրություն ներկայացնող ինչ-ինչ երևույթ ուսումնասիրի։ Եթե ընդառնենք դա խորհրդանում հանձնաժողով է։ Եթե մենք ասենք մեխանիզմը պարզ մեծամասնական քվեարկության եղանակով, ասենք փոքրամասն միշտ կպարտվի։ Իսկ եթե որակական կամ 1/3 թեկուս կամ ուղղակի վերցնենք եւ ասենք այս սկզբունքն է կամրագրում, եթե փոքրամասն իր կամքը արտահայտես, պետք է պրոցեսը շարժվի։ Այդպես փոքրամասնը կհասնի աջակցության։ Եվ արդեն իսկ իշխանությունները կարծես թե այդ գաղափարի հետ հաշտվել են, որովհետեւ վերջին մի քանի օր ընթացքում ես տեսա այդ գաղափարը արդեն այդ գաղափարի մասին արդեն խոսում են։ Այսինքն հաղթողին ամեն ինչ կարգախոսը արդեն իսկ մեր ազգային անվտանգությանն է հարվածում եւ եվրոպացիները բազմիցս այդ մասին ասել են։ Եթե առաջնային մանդատ ունի ֆրակցիան, կապչունի նա փոքրամասնություն, թե մեծամասնություն, եթե շրթունքներից, բերանից խոսքը դուրս եկավ, ուրեմն դա պետք է հետևանք առաջացնի։ Եվ մեծամասնությունը պետք է հասկանա, որ եթե նա դիտմամբ չի գալի նիստերին, որպեսի տապալի նիստը, այսի քաղաքական ավանդույթով մենք հավարարված ենք մեր ազգային անվտանգությանը։ Փորձագետները միշտ դա են նշում, ասում են կարևոր չի ինչ համակարգ ընտրենք։ Լավ փորձագետները, երբ որ նշում են այս կամ այն համակարգի լավը կամ վատը, այնուհետև վերապահում են անում։ Ասում են իրականում էական չի, թե մենք որ համակարգը կվերցնենք։ Նախագահական, կիսանախագահական, կարևորը ավանդույթներն են, կարևորը մշակույթն է, կարևորը փոքրամասնությունը, ամեն ինչ, այս կարգախոսն է։ Եթե մենք հարգենք փոքրամասնությանը, այսինքն այս համանդրական բարեփոխումների հիմնական այսպես ձեռքբերումներից մեկը կամ ձեռքբերումը, ես չգիտեմ ուրիշ ինչ ձեռքբերումներ պիտի լինեն, պիտի լինի այն, որ խորհրդարանում փոքրամասնությունը ինչ որ նախաձեռնությամբ հանդես գա եւ դա անհետեւանք չմնա, ինչ որ գործընթաց անցնի եւ ինչ որ արդյունքներ ակնկալվի։ Սա եւ խորհրդանը մենք կործացինք հնարավորությունը, որ խորհրդանը դառնա հակաշրջ նախագահական ինստիտուտ։ Մենք այդ հնարավորությունը կործացինք, երբ որ ընտրությունների լեգիտիմությունը մենք ոտի տակ տվեցինք։ Այսինքն ինչ ուզում է ասենք, ինչ փոփոխությունների, բարեփոխումների մասին ուզում է ասենք, վերջում էլի գալից հանգում ենք ընտրական համակարգ։ Եթե մենք ստվերային մեխանիզմները հայցակարգում միջալից են, այդ ես կասեմ արդեն տերմինը օգտագործում է, գաղտնիք չէ, որ մենք ստվերային համակարգեր ունենք, որոնք երբեմն շատ ավելի կազմակերպված ու արդյունավետ են, քան օրենսդրական համակարգերը։ Եվ գաղտնիք չէ, որ նրանք շատ անգամ ավելի առաջ են ընկնում հարցը կանխորոշում են կամ լուծում են, քան օրենսդրական բնականոն լուծումը կամ զսպումների հակակշտումների մեխանիզմը կարող աշխատել։ Եթե հիմա այս ամբողջը արվում է ստվերի դեմ պայքարելու համար, այս փոփոխությունները, որ առաջարկվում է, բայց կարող էլի չկարողանանք, եթե մի կողմից քաղաքական վերնախավը քաղաքական կամ չդրսևորի, եւ մյուս կողմից մենք որոշենք պրոցեսին չմասնակցել, մենք նկատում ենք քաղաքացիական հասարակության, որոշենք պրոցեսին չմասնակցել։ Դե քաղաքացիական հասարակության մեջ այդ անտարբերությունը կա, որովհետեւ քաղաքական հասարակական ընկալման մեջ կա, որ եղբայր, սահմանադրությունը այսօր ունենք, չի գործում, օրենքներ ունենք, չի գործում, իրավունքներ ունենք սահմանադրորեն երաշխավորված, որոնք ոտնահարվում են։ Հիմա որ նոր գրեցիք ինչ, հասարակության ընկալման մեջ կա, հիմա չգիտեմ իշխանությունը նա որ նախաձեռնել է, ինչքանով քարոզարշավը իր նպատակին կծառայեցնի, ինչքանով մարդկանց տրամադրությունները կփոխի, բայց այսօր ես համոզված եմ ավելի քան որ այդ մտածումը։ Եթե իշխանությունները իրենց արչեվ դրվել են քողարկված նպատակ, օրինակ վերարտադրվել, դա նրանց գործն է, ինչ ուզում են թողանեն։ Բայց եթե ժողովուրդը գտնում է խորհրդանական կառավարման համակարգը, ճիշտ բան է, եկեք օգտվենք արդից, շահերը կարծես թե համընկնում են, եւ եկեք հակակշիռ ստեղծենք, չթողենք որպեսզի նրանք վերարտադրվեն։ Բայց հիմա ես հասկանում եմ, որ դեկլարատիվ է սա հնչում։ Կարող են նորից տանուլ տանք խաղը, կարող անդրուցները նորից տանուլ տանք եւ այդ դեպքում նույն տաշտակի առաջ են կանում։ Բայց մյուս կողմից կանգնել եւ ասել մենք չենք ուզում փոփոխությունները, զարգացած ժողովրդավարական պետություններում հարցերը լուծվում են կոլեգիալ։ Ոչ թե նախարարը դուրս է գալիս կաբինետից ու ասում մենք գնալու ենք արդեն մաքսային։ Եղավ, չէ՞ նման դեպք։ Ես կուզեի, եւ փորձագետները շատերը նշում են, որ եթե մի ազգի բախտորոշ խնդիր է լուծում, թող կես տարի ձեբատներ լինեն պարլամենտում։ Խորհրդանական համակարգը դա կարող է ապավել, կամ էլ առողջ խորհրդանը, որ մենք չունենք, կիսանախագահական համակարգ։ Միգուցե որոշումների կայացման կոլեգիալ այդ սկզբունքը ավելի լավն է, քան այո, դա մի տիրույթ է, որտեղ գաղափարները բախվում են եւ հանրությունը ստանում է այն տեղեկությունը։ Բայց ես ինչ իմանամ, որ այս պարագայում կոլեգիալ կլինի։
ինչ իմանամ, անունը այն որ խորհրդարանական կառավարում է, ոչինչ չի ասում, ինձ ես անընդհատ հիշում եմ որ այդ խորհրդարանը պիտի ձևավորվի այն ընտրական համակարգով, որն այսօր մենք ունենք, այդ ընտրական համակարգը այսօր փչացած մեքենա է, եւ այդ ընտրական մեքենայի վրա այսօր էլ շատ մեծ է իշխանության ազդեցությունը, իշխանության ազդեցության արդյունքում այդ ընտրական մեքենան պիտի աշխատի այնպես ինչպես մինչև այսօր աշխատել է եւ պիտի ձևավորի խորհրդարան, այդ խորհրդարանում ի՞նչ կոլեգիալ որոշումների մասին է խոսքը։ Հայտնի ֆիլմում ասվում է, ես գոնե փորձեցի։ Հիմա մենք գոնե ասենք, որ մենք գոնե փորձել ենք, ի՞նչ անենք մենք էլ, ասենք վերջ հաշիվները փակենք, այս երկրը գնանք ուրիշտեղ, սա մեր երկինն է, պետք է փորձել։ Պետք է իշխանություններին ստիպել, պետք է իշխանություններին սովորեցնել, եթե դա պետք է, որ հաղթողին ամեն ինչ առաջնորդին քեզ է հարվածում, հետո ազգային անվտանգությանը։ Ինչու է պետք փորձել, եթե մենք այս համակարգը, նախագահական համակարգը, որ մեր գիտակցության կամ ենթագիտակցության մեջ ոչ թե կիսանախագահական է, այլ լավել նախագահական համակարգ է, ուլտրանախագահական, հա, ուլտրանախագահական, սուպերնախագահական համակարգ է, այս համակարգի հետ այլ հույս չենք, այսինքն փճացրել ենք մենք այս համակարգը, այո, հիմա ժամկետից շուտ առանց հասունանալու, առանց գիտակցելու, առանց այդ ցամնադրական գիտակցումի, առանց քաղաքական մշակույթի, առանց հասունության, առանց լավ ընտրական մեքենայի եւ հազար ու մի առանց բաների գնալ այս մյուս համակարգն էլ փչացնել։ Գոնե կա հերրավոր տեսլական ու մի համակարգ, որին հասնելուց առաջ, եթե մենք կարգավորենք, եթե ծանրության իմ կարծիքով, սա իմ կարծիքն է, փորձագետների մի մասն այդպես, եթե ծանրության կենտրոնը տեղափոխվի նախագահականից խորհրդարան, որը ֆորում է արդեն, որը արդեն կաբինետ չէ, կուլիս չէ, որի հետևում, այլ ֆորում է, որտեղ կան քաղաքական տարբեր ուժեր եւ կա դեբատ, արդեն հանրային վերահսկողությունը գործում է։ Զարգացած ժողովրդական պետությունները ավելի շատ գնում են այս համակարգին։ Որպես օրինակ, ես չգիտեմ այդ օրինակը բերես թե չէ, կրկին սամական դատային ոչ, ընդամենը մեկ անգամ հաջողվեց խորհրդանական ուժերին գալ համաձայնության, ստեղծել շատ թե քիչ հակակշիռ և դրանից ծնվեց գանգած սամական դատարան, որից էլ ծնվեց, թե սամական դատարան ավելի վստահ էր, որովհետև տեսնում եմ, քաղաքական շարժ կա և դա իմիտացիա չէր, դա ազնիվ էր։ Դրանից ծնվեց համական դատանի որոշումը, որը առաջ բերեց կառավարության հրաժարականին։ Ընդամենը մեկ օրինակ եմ բերում։ Ներողություն, ես շարունակեմ ձեր այդ բերածը։ Այո, հետո աղավաղվեց գաղափարը, բան չունեմ ասելու։ Ի վերջո աղավաղվեց այդ գաղափարը։ Ի վերջո առանց անկախ նրանից այդ կառավարությունը հրաժարական տվեց, թե նոր կառավարություն ձևավորվեց։ Ի վերջո մարդու սեփականության իրավունքի հետ ոտնահարել։ Այո, բայց մարդիկ չմոռացան։ Մարդիկ չմոռացան, դա նրանց հիշողության մեջ մնաց, ՍԴ-ի որոշումը կա, ՍԴ-ի որոշումը միայն այդ երևույթի համար չէ։ Ես այսպես եմ մտածում, մարդը պիտի մտածի, եղբայր, սահմանադրությամբ իմ սեփականության իրավունքը այս դեպքում աշխատավարձը տնօրինելու իրավունքը, սահմանադրությունը երաշխավորում էր, լավ է, սահմանադրությունը հնարավորություն տվեց դիմել սահմանադրական դատարան, ունենալ սահմանադրական դատարանի որոշումը, արդյունքում կառավարությունը գտավ ելքը, ձևակերպումները փոխելով, խաղը չի ավարտվել, նոր սահմանադրական գանգատ է, կարծեմ արդեն ներկայացվել կամ պատրաստվում է։ Հա, ներկայացվել արդեն, ներկայացվել։ Ես հուսով եմ, որ ՍԴ-ն չի կարճի, քանի որ այնտեղ հարցը, որքան որ ես տեղեկացված եմ, մի քիչ այլ կերպ է դրվում, բայց ինչևէ, գիտեք ինչ, երբ որ ես սկզում նշեցի, որ մենք զարգացնում ենք, որտեղ ես երկար տարիներ ուսումնասիրում զարգացումներ եւ դատական եւ ժողովրդավարական ինստիտուտների, այո, զարգացումները կամի մակարդակ, որտեղ եփում է, բայց դա վերևում է, դրա վերևը դրված է սենց փակ մի հատ ոնց որ կալպակ եւ շատ դեպքերում չի երևում, եւ եթե մենք կարողանանք ստեղծել արդյունավետ կառավարման համակարգ, այդ ինչ որ արդեն արվել այս տարիների ընթացքում, դա արդեն միանգամից արդյունք ցույց կտա, արդեն ջրի երես կելի, որտեղ չեն կարող ասել ոչինչ չի արվել, ինֆրաստրուկտուրաներ ստեղծվել են, ես չեմ ուզում թվել, որովհետեւ կարող այնս մեղադրեն, թե ես ինչ որ պարտագույն ակնոցներ եւ այլն եւ այլն, բայց ես որպես փորձագետ եմ ասում, ժողովրդավարությունը ձեռբերով է, ժողովրդավարությունը դա մի վայր է, որտեղ ես արդեն մի անգամ նշեցի, որտեղ լսնում ենք բոլոր իրերը եւ ասում ենք թող ինքնա կարգավորվեն, թող ինքնա առաջնորդվեն, մեզ մնում է միայն ճիշտ տեղում դնել փոքրիկ արգելապատնեշներ, որպեսի ոչ թե մենք վերցնենք պրոցեսը, դուրս նետենք այդ տիրույթից, այլ թողենք, որ պրոցեսը առաջ գնա պայմանով, որպեսի մարդը լինի դրա կենտրոնում, որպես բարձրագույն արժեք, եւ դա խոսքեր չեն։ Հասկանում եմ, բայց ոչ վերևից եւ ոչ սահմանադրությունից, եթե մենք դրան ներքևում լիքը բաներ ունենք։ Տեսեք, եթե իշխանությունը ուժ ունենար սահմանադրական դատարանի որոշումից հետո ասելու, որ վերջ, սահմանադրական դատարանը կերագույն մարմինն է,
որոշումը կայացրել է եւ վերջ մարդկանց սեփականության իրավունքը չեն խախտում այդ աշխատավարձից այդ տոկոսը չենք վերցնում մեկ եթե մեր իշխանությունները մեկ անգամ ասենք ասեին եղբայր մարդու տեղաշարժվելու իրավունքը կա եւ չենք սահմանափակելու եթե մուսիկը դնում է հանրահավաքի եթե մենք իրավունքը տեսնեինք մեկ անգամ կոնե որ մեր ընտրական համակարգն ասում է այսպես է ընտրությունները եւ լեգիտիմության պակաս պիտի չլինի արդյունքները մենք անգամ ուժ ունենային պարտվելու այսինքն հազար ու մի օրինակներ կա մարդկանց մոտ հավատը կլներ որ իշխանությունը նախաձեռնում է ինչ որ մի բարեփոխում որպեսզի էլ ավելի լավանանք բայց եթե մենք ունենք այս վիճակը հիմքում հիմա ասում ենք վերևում շատ լավ սահմանադրություն վերեմ հետեւյալ օրինակը ի պատասխան շատերը խոսում են ռեգրեսիվ հայցի մասին այսինքն եթե պաշտոնատար անձի պատճառով նրա որոշման պատճառով օրինակ դատավոր կամ քննիչ կամ դատախազ տուժվել է անձը ուրեմն պետք է դատավորին կամ դատախազին պատժել ընդհուպ միջև նրա աշխատավարձը կտրել եւ այդ գումարով փոխածել կան։ Նման գաղափար կա, չէ՞։ Իսկ ես ասում եմ, որ ոչ։ Մարդկային գործոն կարող է լինել, որը սխալվել է, բայց կա մի սուբյեկտ, որը միշտ պետք է պատժվի, դա պետությունն է։ Այսինքն ռեգրեսիվացիա թողնա պետության։ Հիմա վհուկների ворսը ոչինչ չի բերի։ Եվ իշխանությունը երբեք ավելին չի տա ժողովրդին։ Ընդհանրապես իշխանությունը երբեք չի տա։ Դա կրկնում եմ, դա պետք է ժողովուրդը վերցնի, ես չեմ ասում բարիկադների վրա, այո։ Տարբեր ձևեր կա, թեկուզ նաև եթե պետք լինի բարիկադներ, բայց այստեղ կարևորը լինել process-ի մեջ եւ պարտադրել իշխանության իրենց տեսակետը, պարտադրել հաշվի նստել։ Սա ժողովրդավարական ինքնակառավարման մարդկությունը դեռ ավելի լավ գաղափար չի առաջադրում, առաջարկել։ Քան ժողովրդավարական ինքնակառավարումն է։ Որոշ դեպքերում մենք ունենք հաջողություններ, որոնք սրանք խոսքեր չեն։ Օրինակ, երբ որ հանրային դժգոհությունը մեծ էր, հանրային դժգոհությունը մեծ էր, երբ որ ապակրիականացվեց վիրավորանքն ու զրպարտությունը, եւ առաջին շրջանում 2011-ին դատաները սկսեցին աշխաբաշխական թվեր սահմանել 6 միլիոն հայկական ժամանակիդեմ եւ այլն, դատարան, այնուտով սահմանական դատանը կայացրեց որոշում, դրանից ոչ ռաբեկ դատանը կայացրեց որոշում եւ այդ ուղեց հիման վրա մնացած դատաները սկսեցին աշխատել, այսօր դաշտը կանոնակարգված է։ Սա մեկ օրինակ եմ բերում։ Բազմաթիվ օրինակներ քրեա դատավարական տիրույթում վարչա իրավական տիրույթին ես կարող եմ վերել։ Ուղղակի ես հաղորդում եմ այդ վայրը, չէ՞, որտեղ ես։ Հա, հատկապես մեր ժամանակն էլ արդեն սպասում։ Բայց այդ ձեռբերումը կարող է մեկ էլ վերևից մի որոշումով մենք կորցնենք ու նորից սկսենք առաջ գալ։ Սա process է։ Սպիրալաձև են դեպքերը իրերը զարգանում։ Եվ մենք չենք կարող ասել, որ ամեն ինչ վատ է, հնարավոր չէ փոխել, որովհետև մենք ուրիշ ելք չունենք։ Չէ, ուրիշ երկը ես էլ եմ ասում, բարեփոխումներն անենք, բայց ոչ թե միանգամից սահմանադրությունից, այլ գործող սահմանադրության ներքո, եթե մարդիկ զգան փոփոխություններ, այսինքն այս սահմանադրությունը այսպես է ասում, թե չէ այս պարագայում ստացվում է, որ սահմանադրական ճգնաժամ չունենք, մեր ողբերգությունների պատճառը հիմնական սահմանադրությունը չէ, հա, հասարակական պահանջարկ չկա, այստեղ շատերը ասում են, եղբայր, սահմանադրական այդ ճգնաժամ չունենք սահմանադրական, հասարակական պահանջ չկա, ի՞նչ է մնում, այս սահմանադրությունը թող աշխատի, այն մյուսները բարելավենք, մինչև հասնենք սահմանադրությանը, մարդու իրավունքների ոլորտում կարելի է դա ասել, այս պարագայում կարելի է ասել հանձնաժողովի անդամներին ասել շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, ձեր աշխատանքը լավ աշխատանք է, բայց հիմա մեզ պահանջարկ չունի հասարակական։ Այո, այդ դեպքում պետք է մտածել ոնց անել, որպեսզի կառավարման համակարգը ապակենտրոնացվի, որովհետև փաստ է եւ հայեցակարգում նշում է, որ գերկենտրոնացվածը մեկ անձի ձեռքերում, մեկ կուսակցության եւ թող այդպես լինի, բայց հակակշիռ պետք է, բայց մենք հակակշիռ չենք, ոնց անենք։ Մի մասը ասում է համակարգը փոխենք, մի մասն էլ ասում է ըստոյցան ոչինչ չի ասում։ Հիմա էլի գալիս եք համակարգը փոխել։ Չէ, իմ անձնական տեսակետը ես ստեղել եմ նշել, որ գիտեք, այն աշճան է աղավաղվել արդեն այս կիսանախագահական համակարգը, որ փորձել վերականգնել հնարավոր չէ։ Ես էլ մտավախություն հայտնեցի, որ մյուս համակարգն էլ այդպես չարատավորենք, քանի դեռ չի։ Եթե ընդհանրապես լեգիտիմությունը չապահովի, միանգամից կաղավաղվի։ Այս անգամ վեկտորը ծանրության կենտրոնի գնա, ասենք ազգային ժողովի նախագահ կամ այսինքն մեզ պետք է գոնե մեկ ընտրություն, որտեղ ընտրական համակարգը կաշխատի նորմալ եւ մարդիկ վստահեն, որ լավ, եթե համակարգը կաշխատի։ Բայց ուղղակի որքան հասկանում, դուք ասում եք հետեւյալը, որ ընտրական համակարգը կաշխատի, եթե օրենքները լավ լինեն, համակարգը լավ լինի, սա եք ասում։ Եվ միջամտություն չլինի։ Ես էլ ասում եմ, որ ոչ, ընտրական համակարգը կաշխատի, եթե
իշխանությունները թույլ տան, որպեսզի իրերը առաջնորդվեն ինքն իրեն։ Ահա, այսինքն միջամտություն, այսինքն միջամտություն իշխանական կարուսել եւ այլն չլինի, որպեսզի մենք լավ հասկանանք թե ինչպես է ընտրությունը կայացել եւ այդ դեպքում մենք ունենանք արդեն շատ կոնկրետ քաղաքական ուժեր, որոնք նախագահականի սուդին կարող են հակակշիռ ստեղծել, բայց իմ կարծիքով մենք սա արդեն կորցրել ենք եւ պետք է արդեն կարծիքն է որ խորհրդանականը, որը միշտ եղել է ինձ հոգեարազատ, որովհետև ես հենց ժողովրդավարության հարցերով փորձագետ եմ եւ ես գտնում եմ, որ հարցերը ավելի լավ կոլեգիալ, քան թե միանձնյա։ Լավ, մեր ժամանակը սպառվեց, պարոն Ղազարյան, շնորհակալություն հայտնեմ եւ տեսնենք թե այս ընթացքում այս լայնածավալ քարոզարշավը ինչպես կընթանա, արդյոք կարծիքը։ Շատ կարեւոր է, որպեսզի հանրային իրազեկումը արվի ճիշտ եւ անընդհատ։ Եվ այդ դեպքում կարող ենք ոչ թե 60-25-ի այլ հակառակ ունենանք։ Ուղղակի հիմա չի արվում գրեթե հանրային իրազեկում, եւ շատ пассив եղանակով է արվում։ Դե երևի սպասում են, որ նախագահ Մարտին ինչ բացի ասի։ Բայց ինչու՞ պետք է սպասեն նախագահին, ինչու՞ պետք է սպասեն նախագահին։ Դե այդպես է։ Անհասկանալի է։ Սպառվեց մեր ժամանակը, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Այսքանը, սա երկրի հարցի ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի հարցերով փորձագետ Արա Ղազարյանի հետ։ Լավ մնացեք։